Ադրբեջանական, այսպես ասած, բնապահպաններից բացի Արցախ Հայաստան միջանցքը փակել է նաև Արարատյունը։ Շուշայի մատույցներում խաչմերուկը փակ է, միջանցքով անցնող ճանապարհը մաքրել է, այն գոնե Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաների համար անցանելի պահելը անհնար։ Բլոկադայի պատճառներով մենք տվյալ ճանապարհը ձնամաքման և աղցանման աշխատանքները չենք կարող ապահովել, քանի որ ճանապարհը փակված է Շուշայի հատվածում։ Արարատյան պատճառով այսօր մի շարք ներհանրապետական երթուղիներ չեն սպասարկվել։ 3 հատ հրեսը բացակայում են ձեյան պատճառով, Խունուշինակն է, Ճարտարը, մեկ էլ Աշանը։ Մնացածը բոլորը ներկայացել են։ Երթուղի դուրս եկող մեքենաներն ապահոված են ձմեռային անվադողերով։ Վարորդների խոսքով տեղտեղ կան դժվար անցանելի ճանապարհներ, բայց մեքենաների շարժն ապահովված է։ Արցախուղի և Վահե Կարապետյան ընկերություններն այս պահին ևս շարունակում են իրականացնել ձնամաքրման աշխատանքներ։ Իրականացրել են աշխատանքներ Սեպանակեր, Դրմբոն մայրուղի վրա հանրապետական նշանակությամբ, Սեպանակերտ, Նինգի Մարտունի, Սեպանակերտ, Սարուշեն, Կարմիր շուկա հատվածներում և Սեպանակերտ, Ասկերան։ Այս պահին ճանապարհները սպասարկողները ապահովված են թե տեխնիկայով և թե աղով, բայց շրջափակումը շարունակվելու դեպքում խնդիրներ են ունենալու։ Ուղղակի չգիտենք ինչքան ալի է հետևելու այս բլոկադային, թե ձնա առատ եղավ, մեզ աղի խնդիր առաջանելու։ Այս անգամ առավել շատ ձյունը տեղացել է Ստեփանակերտ Նգի Մարտունի հատվածում։ Այս ուղղությամբ մաքրման աշխատանքներն իրականացվել են կրկնակի։ Վեհանուշ Հովսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։